Շնորհակալեմ, պարոն Թումանյան, կխնդրեի վերադառնայիք դալիճ, որովհետև ելույթս ձեր մասին է։ Երեք ազգային ժողովում քննարկում էինք իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից ներկայացրած ԲԴԽ անդամի թեկնածուի հարցը։ Խոսքը պարոն Կարեն Թումանյանի մասին է։ Եվ քննարկման հիմնական թեման ըստ էության նրա շուրջ ծավալվեց, թե ինչպես է պարոն Թումանյանը ազատվել զինվորական ծառայությունից, ընտանեկան կարգավիճակով պայմանավորված երկու և ավել երեխա ունենալու հանգամանքի բերումով։ Պարոն Թումանյանը իր ելույթում ըստ էության նեղսրտեց, ակնարկեց, որ որոշ չափով անձնական տեղեկատվություն է այստեղ հրապարակայնացվում։ Պարոն Թումանյան, այս դալիճում նստած անձանցից յուրաքանչյուրը, խոսքը կվերաբերի ընդդիմադիր պատգամավորին, իշխանական պատգամավորին, չունի անձնական կյանք։ Մեր կյանքը հանրությանն է, մենք հրապարակային, հանրային մարդիկ ենք, այնպես, ինչպես դուք եք ցանկանում լինել։ Դուք պատրաստվում եք իշխող ուժի ձայների միջոցով դառնալ ԲԴԽ անդամ, մարդ, ով պետք է հսկի, վերահսկի դատավորներին, նրանց բարեվարքությունը ստուգի։ Դուք ակնհայտորեն խնդիրներ ունեք սեփական կենսագրության հետ, և այս պայմաններում դուք չեք կարող հսկել, վերահսկել, ստուգել դատավորների բարեվարքությունը։ Ես անկեղծ ասած երեք ավելի խորը ուսումնասիրեցի ձեր կենսագրությունը։ Եվ համադրելով մի քանի կենսագրական տվյալներ, նաև հետևյալ պատկերը ստացա, որ դուք դպրոց հաճախել եք 10 տարեկանում, ավարտել եք 20 տարեկանում։ Ես կխնդրեմ նաև հետո լրագրողների հետ զրույցում, երբ ԿՊԱ-ական պատգամավորները ձեզ ընտրեն ԲԴԽ նախագահ, անդրադառնաք նաև այս հարցին։ Երեք խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, շարունակեք Տիկին Խամոյան։ Պարոն Կոնջորյան, անկեղծ ասած դուք, ես որ ձեզ լսում եմ, ինձ մոտ երբեմն տպավորություն է, որ եթե ձեզ հանձնարարեն օրինակ ԿՊ-յում և դուք ցանկանաք ամեն կերպ, իսկ ցանկանում եք պահել ձեր պաշտոնը, օրինակ, որ ձեզ հանձնարարեն, ասեմ, որ պետք է ապացուցեք, ասեն Հայկ, պետք է ապացուցես, որ 5 երեխաների մայրը օրինակ կույս է, ես վստահ եմ, դուք դեմքի լուրջ արտահայտությամբ կփորձեք դա ապացուցել, ես վստահ եմ, դուք երեք այնպիսի, մանավանդ երեք օրենքն էլ ընդունվեց, չէ, այլևս արգելվում է, դուք երեք այնպիսի վստահությամբ, ինքնավստահությամբ, արտահայտ չամիջոցներով էիք փորձում արդարացնել, հիմնավորել զինվորական ծառայությունից ազատվելը ձեր թեկնածուի, որ ես մի պահ իսկապես մտածեցի, կարող ես սխալվում եմ։ Դուք ասում եք, որ թղթերով ամեն ինչ նորմալ է, այն հայտնի խոսույթի նման թղթերով ամեն ինչ նորմալ է։ Եվ ինձ խորհուրդ եք տալիս բարևարքության եզրակացությունը կարդալ պարոն Թումանյանի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրված։ Այդ տվյալները ենթակա չեն հրապարակման։ Պարոն Կոնջյան, ես կարդացել եմ եզրակացությունը, և եզրակացության մեջ հստակ ասվում է, որ չնայած պարոն Թումանյանի պնդումներին, որ ինքը ամուսնացել է մեկ անգամ, և դա տեղի ունեցել 2012 թվականին, չնայած այդ հանգամանքին, պարոն Թումանյանը ունեցել է գրանցված ամուսնության ևս մեկ ակտ, դա տեղի ունեցել 1997 թվականին, բանակ զորակոչվելուց մեկ տարի առաջ։ Ես երեկ միայն սխալվել եմ տարեթվերի հարցում։ Սա հանձնաժողովի եզրակացությունն է, որը ոնց հասկացա, դուք չեք կարդացել։ Դուք ինձ հորդորում էիք կարդալ այդ եզրակացությունը, բայց դուք ինքներդ
չէի կարդացել այդ եզրակությունը, կամ ինչպես արդեն ասեցի, փորձում էի համոզել մի բան, որը ակնհայտորեն այլ էր։ Դուք ասում եք, որ բարոյականության տեսանկյունից նորմալ ամեն ինչ, որտեվ եզրակացության մեջ, բարեվարկության մասին եզրակացության մեջ ամեն ինչ Աստված է եւ ամեն ինչ հստակ է։ Ես ձեզ փաստեր ներկայացրեցի։ Փաստեր, որ մարդը ակնհայտորեն խուսափել է զինվորական ծառայությունից։ Ես չեմ կարծում, որ այս դալիճում կա մարդ, ով չի հասկացել, թե այդ ֆիկտիվ ամուսնությունը ում հետ է գրանցված եղել։ Դուք հիմա ԿՊԱ-ական պատգամավորներ, ԿՊԱ-ական պատգամավորներ, ձեր յուրաքանչյուրը ձեր քվեարկությամբ կիսելու եք այդ բարոյական հարցը։ Սա ձեր բարոյականության հարցն է դառնալու։ Դուք մեկին ուզում եք դարձնել ԲԴԽ-ի անդամ, ով խուսափել է զինվորական ծառայությունից, ամուսնանալով։ Կարծում եմ բոլորդ հասկացաք։ Տարեթվերի հարցում, այո, տարեթվերի հարցում երեք որոշակի թյուրիմացություն է եղել, որովհետև պարոն Թումանյանը, հարգելի տիկին Մարիա Կարապետյան, պարոն Թումանյանը պարզում է դպրոցը ավարտել է 20 տարեկանում։ Ամուսնացել է, բանակ զորակոչվելուց 1 տարի առաջ գրանցվել է ամուսնության ակտ։ Դպրոցը ավարտել է պարոն Թումանյանը 20 տարեկանում։ Բոլոր փաստաթղթերով, կենսագրական բոլոր տվյալներով դպրոցը ընդունվել 10 տարեկանում, դպրոցը ավարտել է 20 տարեկանում, 20 տարեկանում ամուսնացել է եւ այլևս իրեն բանակ չեն տարել։ Կարդացեք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բարեվարկության եզրակացությունը, պարոն Կոնջորյան, ԿՊԱ-ական պատգամավորներ։ Կարծացեք, որ հետո գոնե խոսալու տեղ ունենակ նախկիններին, չգիտեմ, բանակից խուսափածներին քննադատելու համար։ Երեք պարոն, որպես սրաս շարունակություն, պարոն Վլադիմիր Վարդանյանը ասում է, բա տիկին Խամյան, բա դուք ինչի օրինակ սրա մասին չեք խոսում, բա դուք ինչի նրա մասին չեք խոսել։ Պարոն Վարդանյան, այսինքն դուք ձեր անօրինականությունները, ապօրինությունները փորձում եք արդարացնել նախկինում եղած ապօրինություններով ու անօրինականություններով։ Բա դու 18 թվականին ինչ էիք իշխանապահություն անում, ինչ էիք իշխանապահություն անում, երբ որ ձեր այսօրվա անօրինականությունները պետք արդարացնեիք նախկինում եղածներով, ինչ էիք անում։ Եվ պարոն Անդրեասյանը ցավում եմ, որ այստեղ չի, երեք թեկնածուին հարց տվեցի, թե ինչ պետք է ասի ԲԴԽ-ը, ինչ պետք է ասի, ես ձեզ հետո կտամ եզրակացությունը բարևարկության, եթե չունեք։ Ինչ Խամոյան, բայց դու գիտակցում ես, չէ՞ որ մենք հիմա այլ թեկնածուների ենք քննարկում։ Ես գիտակցում եմ, որ դուք պատրաստվում եք կամայական գալ տարբեր թեկնածուի, ով իրավաբան գիտնական չի, նաև էստեղ համայնադրության խախտում գոյություն ունի, բացի իր խնդրահարույց կենսագրությունը, նաև իրավաբան գիտնական չի, դուք պատրաստվում եք իրեն դարձնել ԲԴԽ-ի անդամ։ Բայց մենք դա չենք քննարկում հիմա։ Մի խանգարեք ինձ, խնդրում եմ։ Ինչ հաշակում, Միխա, անջատեք տիկին Խամոյանի խոսափողը։ Վերջ, որովհետև ես ախր զգուշացրեցի, մենք հիմա քննարկում ենք Վճռաբեկ դատարանի դատավորների թեկնածուների հարցը, դուք եկել եք քննարկում եք երեկվա հարցը։ Միացրեք թող ավարտի, ձեզ 10 վայրկյան ժամանակ։ Ես հիմա խոսում եմ, մենք բազմիցս շեղվել ենք օրակարգերից, պարոն Ռուբինյան, ես հիմա խոսում եմ յուրաքանչյուր դատավորի շահերի տեսանկյունից, որովհետև պարոն Թումանյանը վաղը պետք է գնա այդ մարդկանց բարևարկությունը ստուգի, ակնհայտորեն խնդիրներ ունենալով սեփական կենսագրության հետ։ Շնորհակալ եմ։ Հիմա հարգելի գործընկերներ, ընդդիմադիր եւ մեծահասության ներկայացուցիչներ, ակնհայտ է, չէ՞, որ այս կետից սկսած մենք փոխանակ քննարկենք Վճռաբեկ դատարանի հետ կապված հարցեր եւ թեկնածուներին, քննարկելու ենք ԲԴԽ-ն։ Հիմա ես չեմ, դուք եք, սա ճիշտ է, դուք ճիշտ եք համարում սա, որ քննարկելու ենք մի օրակարգի մի հարցի տակ քննարկելու ենք լրիվ ուրիշ